Սկսենք ձեզանից, քննարկվում է մոդելի ընտրության հարցը այս պահին, եւ եթե չեմ սխալվում, նաեւ կարծեք թե համաձայնություն կա, կխնդրեմ ներկայացնեք հա խորհրդի աշխատանքներում ինչ կոնսենսուսի եք եկել, խնդրեմ։ Շնորհակալություն նախարարի համար, ես ուզում եմ առիթն օգտագործել եւ այսպես նախընթաց կերպով բոլորին շնորհավորել համանդրության տոնի արդիվ, կարծում եմ համանդրությունը մեր երկրում, մեր պետականության պայմաններում մարդկանց իրավունքների երաշխավորման եւ ապահովման լավագույն իրավական մեխանիզմը երաշխիքն է։ Գալով ձեր հարցին, պիտի ասեմ, որ խորհրդի իր աշխատանքները որոշակի ժամանակի արդեն ինչ մեկնարկել է, մենք որոշակի կազմակերպական հարցեր որոշել ենք, թե ինչպես ենք առաջ գնալու, որոնք են լինելու փուլերը, ինչպես ենք ապահովելու նաև հանրային ներգրավվածությունը, որովհետև այս գործընթացում խորհրդի կողմից հատուկ շեշտադրվել է հանրային մասնակցայնության ապահովման կարևորությունը, եւ այս առումով որոշակի օրեն պլաններ կան։ Գալով կառավարման մոդելին, սա թվում է, թե մեր երկրում այսպես ամենա թոփ, ամենա այնպես հետաքրքիր հարցն է, որ քննարկվում է համանրական բարեփոխումների շրջանակներում, եւ մենք որոշակի օրեն տրամադրություններ խորհրդում շոշափել ենք, իհարկե որոշումների մասին չէ խոսքը, այսպես շատ նախնական տրամադրություններ ենք շոշափել։ Ես պիտի ասեմ, որպես մարդու իրավունքների պաշտպան, իմ ընտրության փուլերում նույնպես այս հարցը առաջադրվել է ինձ որպես տեխնատուի, եւ իմ մտածումը եղել է հստակ, որ կարծում եմ, որ խորհրդարանական մոդելի զարգացման եւ հետագա կայացման համար մենք ճանապարհ ունենք անցնելու, սակայն չեմ տեսնում անհրաժեշտություն, համոզված չեմ, որ մեզ անհրաժեշտ է կատարել կառավարման մոդելից այլ մոդելի ընտրություն, պիտի զարգացնել խորհրդարանական մոդելը, այն իր մեջ ժողովրդավարական կառավարման լրջագույն պոտենցիալ ունի, որը կարծում եմ շատ անգամ մեր համակարգերում եւ մեր իրականությունում անգամ գիտակցված չէ։ Թերևս այսքանը ուղիղ ձեր հարցին պատասխանելու։ Շնորհակալություն, խնդրեմ Տկին Մալքոնյան։ Նախ շնորհակալ